Ռուսաստանցի գործընկերների ուշադրությունը հրավիրեցի մի պարզ փաստի վրա։ Մենք 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ստորագրել ենք այն բովանդակությունը, որը մենք նախորդիվ 5 տարիների ընթացքում առաջինու 5-ից մի քիչ առաջարկել ենք Ռուսաստանի Դաշնությանը։ Իհարկե, այնտեղ Թրամփի ուղի չկար, բայց մենք 5 բառ ենք, մենք 5 բառ ենք ուզել ընդամեն, 5 բառ։ Այդ բառերն են եղել տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն, սահմանների անխախտելիություն։ Մենք ասել ենք՝ դրեք այս 5 բառը թղթի մեջ եւ ես ցանկացած պահի պատրաստ եմ այդ թուղթը ստորագրել։ Եւ իմ ասածի մեջ ոչ մի չափազանցություն չկա։ Եւ սա շատ կոնկրետ օրինակ է, որ մենք չենք գործել երբեք Ռուսաստանի դեմ եւ չենք գործելու, բայց մենք բնականաբար, կներեք, Հայաստանի դեմ չենք կարող գործել։ Եւ մենք միշտ պետքա գործենք Հայաստանի շահերին համապատասխան եւ մենք Ռուսաստանի հետ չենք կռվելու։ Չենք կռվելու եւ պետք չի, պարզ է, որ գիտեք, օրակարգերում միշտ էլ լինում են լարումներ, քննարկումներ, հետագա մենք միշտ քննարկելու ենք, բայց մենք Ռուսաստանի հետ չենք կռվելու, մենք Ռուսաստանի հետ պրոբլեմներ չենք ստեղծելու, բայց մենք գնալու ենք մեր շահերի հետևից։